Ամփոփվել է զինվորական դատախազության նախորդ տարվա աշխատանքը։ Գլխավոր դատախազը պաշտպանության նախարարին վստահեցրել է, որ բծախնդրորեն ու զգույշ են մոտենում քրեական գործերին, որպեսզի դրանք հանկարծ բանակի հեղինակության վրա չազդեն, բայց միևնույն ժամանակ հնարավորություն տան, որ կարգապահությունը զինված ուժերում լինի ամենաբարձր մակարդակի։ Սուրեն Պապիկյանը կարևոր է համարել կանխարգելիչ քայլերը, ոչ թե արդեն տեղի ունեցածին քրեա իրավական գնահատական տալը։ Նախարարն ասել է, որ սպայի պատիվն առաջին հերթին կարգապահ լինելն է։ Վերջին շրջանում այո ցավոք ունենք եւ դժբախտ պատահարներ եւ նաեւ բազմաթիվ դեպքեր, որոնք պիտի տեղի չունենային։ Այսինքն մեր հետեւական աշխատանքը պետք է միտված լինի բանակում արմատախիլ անել ոչ կանոնագրքային հարաբերությունները։ Բծախնդրորեն ու զգուշորեն ենք մոտենում քրեական գործերին, որպեսզի դրանք հանկարծ որևէ կերպ բանակի հեղինակության հետ կապված ռիսկեր չպարունակեն, բայց դրա հետ մեկտեղ հնարավորություն տան, որպեսզի բանակում կարգապահությունը լինի ամենաբարձր մակարդակի վրա։